պետք է կարգավորում տրտասարքչյան նահար կերի պատճառով բացակայում ես կներկայացնեմ հարակի ձեկուցողի դիրքորոշումը, կառավարության ներկայացուցիչն այս հարցում կրկին Տիկին Արությունյան, արդարդացյան նախարարի տեղական։ Հիմնական ձեկուցում ներկայացնելու համար Տիկին Բաթույան, խոսքը փոխանցում եմ ձեզ, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, նախագիծը, որը ներկայացնեմ ձեր քննարկմանը, վերաբերում է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելուն։ Այս փոփոխությամբ առաջարկում եմ սահմանել հայրերի օր, որը կնշվի հունիսի 17-ին։ Աշխարհի տարբեր երկրներում այս օրը նշվում է հիմնականում հունիսի 3-րդ կիրակին, օրը սկիզբ է առել այս տոնը սկիզբ է առել ԱՄՆ-ում և այսօր արդեն նպատակ ունի տարբեր երկրներում արժանին մատուցելու այն հայրերին, որոնք իրենց ներդրումն են ունենում երեխաների զարգացման, կայացման գործում։ Բացի այդ, սա կարևոր է նրանով, որ մեր օրերում ներգրավված հայրությունը շեշտելու, ավելի կարևորելու խնդիր ունենք այսօր, այսինքն այստեղ խոսքը նաև երեխայի խնամքին, ընտանիքի կայացմանը և աջակցությանը նպաստելու համար ուզում ենք խթան, նաև իրավական խթան ունենալ, որովհետև այս հարցում գիտնականները ապացուցել են նաև, որ եթե հայրերը ներգրաված են, ապա երեխաները ավելի քիչ խնդիրներ են ունենում, ավելի կայացած են լինում, ավելի հեշտ են հաղթահարում կոնֆլիկտները, իսկ բացի այդ հայրերն էլ իրենց հերթին ավելի զերծ են լինում վնասակար սովորույթներից, ավելի երկար են ապրում եւ այլն։ Այսինքն այս նախագծով մենք նաեւ նպատակ ունենք իրավական հիմքեր ստեղծելու, որպեսզի տարբեր միջոցառումներ կազմակերպեն ի շնորհակալություն և ի կարևորություն հայրերի և հայրության։ Ազգային ժողովի փորձագիտական վերլուծական վարչությունը մեկ տեխնիկական առաջարկ է ներկայացրել, որը ընդունել են և ամփոփա թերթերում արդեն ներառված է, պիտի խնդրեմ պարոն Վարդանյան քվեարկության դնելիս արդեն այդ տեսքով քվեարկության դնել։ Այսքանը, եթե լինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Խնդրեմ, Տիկին Ջուլակյան պատրաստի Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան, իսկապես կարծում եմ շատ կարևոր է նաև հայրերի կարևորությունը բոլորիս կյանքում ընդգծելը և առհասարակ հայրերի մասնակցությունը մեր հասարակության ձևավորմանը և զարգացմանը նույնպես ընդգծել է։ Ես շատ շնորհակալ եմ, որ թվում է, թե կարելի է շուտ ՖԱՄԼ և նման նախագծով հանդես գալ, բայց դուք եք առաջին ՖԱՄԼ և դրա համար ես շատ այո շնորհակալ եմ ձեզ համար։ Ինձ բայց հետաքրքիր հետևյալ հարցը, թե ինչու է հենց այդ օրը ընտրվել, արդյոք դա ինչ-որ խորհուրդ ունի, թե պարզապես ինչ-որ օր պետք է ընտրեինք, ընտրել ենք հենց այդ օրը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Ջուլհակյան, իրականում նախագծի գաղափարը շատ վաղուց կար, երբ նույնիսկ ես դեռ նախարար էի, բայց հետո իհարկե հասարակական կազմակերպությունները, Արմենը Մարտիրոսյան ավելի հիշեցրեցին և խթանեցին, որովհետև կա ստեղծված արդեն նաև հայրերի ակումբ, հայրիկների ակումբ և հայրերը ավելի ակտիվացել են և ավելի ուզում են նաև այսպես ոչ թե կարևորվել, այլ նաև դերակատար ոչ թե կարևորվել, այլ օրինակ ծառայել նաև մյուսների համար, այսինքն ավելի առաջնորդել հայրության գաղափարը, առողջ հայրության, մասնակցային հայրությունը եւ այլն, իսկ նաև երեխայի խնամքի դաստիարակության հարցում։ Մենք սովորաբար, հա, մեր հասարակությունում այսպես անդամված, որ հայրը պիտի աշխատի, գումար վաստակի, պաշտպանի, այո, սա իհարկե սա միշտ գնահատվել է, շնորհակալության է արժանացել, բայց այն, որ հայրը նաև պիտի խնամքին, դաստիարակությանը մասնակցի և շատ ավելի մասնակցային լինի հենց կենցաղում, կրթության, մեր զարգացման գործում, այս հարցում մենք ավելի շատ խթանման կարիք ունենք և հենց այսպիսի
հայրության նաև խթանման ներողված նախագիծը։ Ինչպես արդեն նշեցի, ԱՄՆ-ում, Կանադայում, տարբեր երկրներում օրը շարժական է, այսինքն իրենք հունիսի 3-րդ կիրակին են սովորաբար նշում, բայց քանի որ Հայաստանում սովորաբար շարժական օրերը հիմնական եկեղեցական տոներն են եւ ես էլ մտավախություն ունեի, որ քանի որ սա այդպեսին չի եւ ինչ որ մեկը պիտի անընդհատ հիշեցնի կարևորի եւ քանի որ օրը հիշվելու, այսինքն ամրանալու կարիք ունի, ես առաջարկեցի ապրիլի 7-ին նման, ինչպես որ մայրության եւ գեղեցկության օրն է, սահմանել կոնկրետ ֆիքսված օր, որը իհարկե կլինի ոչ աշխատանքային միայն այն պարագայում, եթե դա կլինի շաբաթ-կիրակի, այսինքն ինչպես մայրության եւ գեղեցկության օրը, այսինքն ապրիլի 7-ն էլ աշխատանքային է ինքը, այս տրամաբանությամբ։ Այսինքն դա որևէ խորհուրդ նշանակություն չունի հունիսի 17-ը հենց պարզապես, պարզապես հենց ուղղակի պատահականորեն ընտրվել է հենց այդ օրը։ Շատ լավ, շնորհակալություն։ Որտեղ ապրիլի 7 խորհուրդ ուներ, եթե չեմ սխալվում, Աստղիկ, Աստված, հա, Մարիամ, հա, այսինքն այդ խորհուրդը կար, այս դեպքում մենք որևէ խորհուրդ չունենք, բարձրապես հենց այդ օրը։ Այսպես ասեմ, որոշ բաներ համակնում են Տիկին Ջուլհակյան, հա, հին տոմարով որոշ օրեր կան, հա, նշվել են նախկինում հայրության օրերը հունիսին, բայց այլի շարժական ու նաև ինչպես նշեցի, քանի որ մեծ մասը աշխարհում նշում են հունիսին, որպեսզի մենք էլ համահունչ լինի, այսինքն այս մասը ամառն է, նաև ինչու ամառը, որովհետև ամառը սովորաբար, հա, այսինքն բացօթյա միջոցառումներ կազմակերպելու, ընտանեկան հավաքույթներ անելու լավ հնարավորություն է սա եւ այո։ Հայդիկ փաստ։ Խնդրեմ, Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ, ճիշտն ասած իմ հարցն էլ նույն Ջուլակյանի հարցի շարունակություն կամ գուցե առաջարկ անեմ, եթե մենք ընտրում ենք օրինակ հուլիսի 17, օրինակ եթե ես ընտրելուց լինեի, որ օրը կդնեմ նախագծից մեջ, կլոր թվեր կդայի հուլիսի 20, հուլիսի 15, ինչի՞ հենց հուլիսի 17, այ դա ամենահետաքրքիրը, որ հարցը առաջացնում, կամ կառաջարկեի, այսպես ասած, մենք էլ ինչ որ նայենք, գուցե նայենք, տեսնենք ինչ որ մի ականավոր հայր գտնենք մեր պատմության մեջ եւ այդպես պայմանավորվենք եւ այդ օրով պայմանավորենք իր ծննդյան օրով կամ ինչ որ բարեգործության մանուկների նվիրված ինչ որ բարեհայտնի այդպիսի դեպքերի օրով պայմանավորել ի թող լինի հուլիս ամսին, բայց կոնկրետ օրը հասկանանք ինչով պայմանավորված է կանգետ օրը, ինչի հուլիսի 15 չէ, օրինակ հուլիսի 17։ Շնորհակալ եմ, Տիկին Ղազարյան, կարծում եմ բոլոր հայրերն էլ, ինչպես նշեցիք, ականավոր են իրենց ընտանիքի, իրենց զավակների համար։ Ես ճիշտ ասած այս հարցում իհարկե նախապես նախագիծը մշակելիս խորհրդակցել եմ նաև Տիկին Խառատյանի հետ, հասկանալու համար ունենք արդյոք նման, չգիտեմ, ազգային տոներ, օրեր, որոնք ավելի հատուկ են, բայց որպես այդպեսին, Տիկին Խառատյանը ասաց, որ նման առանձնահատուկ օր որպես այդպեսին չկա, կարելի է քննարկել ամիսներ, բայց քանի որ ճիշտ ասած ես ուզում էի այն չկապել որևէ այլ ամսի հետ, մասնավորապես օրինակ առաջարկ կար դա անելու մայիսին, բայց քանի որ մայիսին մենք արդեն ունենք տոներ, հա, օրեր, այս մասով առաջարկեցի, որ դա լինի հունիսի 17-ը։ Նա հունիսի 17-ը։ Այլ հարցեր Տիկին Բաթյանին։ Բաթյանին։ Չէ, Տիկին Բաթյան ասացի։ Եթե չկան, ապա ես հարակի ձեզ փոխարեն ներկայացնեմ իր խորհրդը։ Տիկին Բաթյան, ես նախից եք վերև, որ դեմ դժվար է ինչ որ բացասական կարծիք հայտնել, էլի։ Բացական կարծիք չի լինելու եւ բանի ազնաժողովի կոմից նշանակված հարակից զեկուցողի իր խորհրդը դրական է, բայց այդուհանդերձ հարցը պարզապես վերցնել Միացյալ Նահանգների կողմից հստակ առիթով, հստակ անձի հետ պայմանավորված, հա, անձի, որը միայնակ դաստիարակել է կնոջ մահվանից հետո բազմազավակ այդ ամբողջ ընտանիքը, եւ պարզապես կներեք էլ արտադրության համար, էլի նույն ամսաթվերն է գալիս, էլի մենք կոպի-փաստ ենք անում, էլի վերցնում ենք նույն ամսաթվերը համարյա,
ու տեղափոխում ենք մեր իրականություն։ Այս առումով մենք որոշակի հարցեր ունենալու ենք, էլի որտեղ նույնիսկ ապրիլի 7-ի բարակում, ինչպես նշեցին մեր գործընկերները, միշտ ինչ-որ խորհուրդ է դրվել։ Դա եղել է եկեղեցական խորհուրդ, ավանդությունների հետ կապված խորհուրդում։ Հիմա պարզապես վերցրել ենք, դրել ենք։ Մյուս կողմից շատ անգերս պետք է ասեմ, էլի, քանի որ հարակի զեկուցով եթել ենք այս հարցը քննարկել և քննարկել ենք այս հարցը նաև հանձնաժողովի անդամների հետ, մենք փորձել ենք նաև հասկանալ, բալա մեր հայ իրականության մեջ ամենահայտնի հայրը ով է, ով կարա լինի այն հայրը, որի ծննդյան կամ որի խորհրդի հետ կապված ինչ-որ մի ամիս, ինչ-որ մի օր պետք է գտնվի, մենք օրինակ այս առումով մեծ արդյունքների չենք հասել, դրա համար մենք օրինակ կարող ենք արձանագրենք հետևյալը, որ տոնի հետ կապված հանձնաժողովի դիրքորոշումը, զեկուցողի դիրքորոշումը դրական է, օր ֆիքսելու հետ կապված դրական է, բայց դրա հետ զուգահեռ ինչու այս տոնը պետք է լինի օրինակ այս տոնը, այլ ոչ թե այսօր, այլ ոչ թե որևիցե այլ օր, մի քիչ հարցեր են առաջանում, բայց մենք էլ պետք է արձանագրենք, որ չունենք որևիցե բան, եթե ինչու մենք կարողանանք ուշի միջև երկրորդ ընթերցում ավելի լավ ամսատիվ, մենք միայն գոշնորակալ կլինենք, բայց ասեմ ձեզ, որ ոչ բոլոր երկրներում այդ օրը նշվում հունիսի 3-րդ շաբաթ եւ առնվազն կաթոլիկ երկրներում դա փոխկապակցված է Հովսեփի տոնի հետ եւ նշվում է Հովսեփի տոնի հետ, կարծես թե մարտին է, եթե չեմ սխալվում։ Այսինքն մենք ինչ-որ տրամաբանություն պետք է դնենք, էլի հակառակ դեպքում կներեք, էլի մեր հարևաններն են վերցրել մոտավորապես նույն ամսաթիվը, կամ 16-ը կամ 16-ներ թե 18-ը չեմ հիշում, եւ էլի հայերի օր են նշվում դեռ բաղոշ պաշտոնական եւ այլն։ Ուզում եմ հասկանալ, էլ մենք եթե ինչ որ անգլերեն ասած edit value տալիս ենք, այս ինչ որ ազգային բան ենք, պետական էլի, հայկական ինչ որ բան ենք տալիս, ապա իմաստուն հակառակ դեպքում մենք ըստ էության վերցրել ենք տոնը, որը բացարձակապես փոխկապակցված չի մեր որևիցե էմոցիայի հետ, տեղափոխում ենք հայկական իրականության մեջ, որն էլ ֆիքսում ենք այն օրը, որը որևիցե եղանակով հայկական միջավայրի հետ կապված չի։ Այդուհանդերձ գաղափարը իհարկե որպես հայր ես պետք է ասեմ, որ շատ գնահատանքի արժանի, բայց օրվա հետ կապված կարծես թե կարելի է մի քիչ մտածել եւ եթե առաջարկներ լինի նաեւ հարաբերական դիմենք, ապա իմ կարծիքով դուք էլ բաց կլինեք, որպեսզի այդ առաջարկները քննարկենք։ Այս կան, եթե հարցեր կան, սիրո պատասխանեմ դրանց։ Չկան հարցեր, չկան, խոսքը փոխանցեմ կառավարության ներկայացուցիչ Տիգին Հարությունյանին, Տիգին Հարությունյանը հաստատ մեծ լավ օր կմատնանշի մեզ հիմա։ Այդ ծանր բառը որոշեցիք իմ ուսերին թողել։ Տիգին Բաթայանը այնքան հետաքրքիր ներկայացրեց ու նաև գիտական հենք դրեց նախագծի հիմքում։